Անակնկալները շարունակվում էին, հերթական կարևոր խնդիրը լուծվեց շտապօգնության ծառայության համար, նրանք նվիրվեց շտապօգնության մեկ մեքենա։ Օպերային մեներքիչ Արտակ Կիրակոսյանի սեփական մարմնով մի քանի երեխաների մահվանից փրկելու ու արդյունքում հաշմանդամ դառնալու ողբերգական պատմությունը բոլորին է հայտնի։ Բազմաթիվ բարեգործական ակցիաներ են իրականացվել Արտակին օգնելու համար։ Այս լուրը չեր կարող անտարբեր թողնել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին, ով մշտապես իր հայրենակիցների իր օգնության կարիքն զգացողների կողքին է։ Պարոն Ծառուկյանը փոխանցում է 1 միլիոն դրամ։ Գագիկ Ծառուկյանի օրինակին հետևեցին կուսակցության մյուս ներկայացուցիչները, ընդհանուր առմամբ շուրջ 2.5 միլիոն դրամ գումար հավաքվեց, որը ծառայելու է Արտակ Կիրակոսյանի ուժման նպատակին։ Շատ եմ ուզված, իմ համար շատ անակնկալ էր, իրականից շատ անակնկալ էր։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում, երախտապարտությունն եմ հայտարարում։ Եվ ուզում եմ մի անգամ ևս, մի քանի օր առաջ ես այս բանը ասել եմ, բայց նորից կկրկնեմ, ես հստակ եմ, որ վերադառնալու եմ բեմ և Բարգավաճ Հայաստան կուսակցության համար կազմակերպելու եմ իմ մենահամերգը, դա կլինի Գյումրիում, թե դա կլինի Երևանում, թող Աստծո կամոք, որտեղ որ լինի, ես անպայման կերկեմ Բարգավաճ Հայաստանի համար։